թեման կերպարվեց խաղը վերջին վերցնահարված, ինչ որտեղ երբ խաղի թեմատիկ առաջնության խաղաշրջանը մոտեցավ ավարտին։ 8-րդ խաղում ուժերը փորձում էին 10 թիմի գիտակներ։ Թիմերը հիմնականում ձևավորվել էին Գյումրու դպրոցների սաներից։ Խորամանկ քայլ է, որբիսի պարզ է, նրանք ինչ որ ձևով պատրաստում են, հետո գալիս տեսնում են, որ այն չէին պատրաստվել, ինչ որ պետք է, բայց միևնույն է, այդ գիտելիքը չի կորելու, չէ, մնալու է, նրանք դրանից շահելու են։ Եվ էլ ավելի կարևոր է, որ իրենք զգում են, թե էլ որտեղ չգիտեն, և դրա համար էլ սկսում են նոր գիտելիքներ ձեռք բերել։ Թեմատիկի դեպքում սա շատ կարևոր առանձնահատկություն է, դա հենց մտահղացման աղն է, որ թեմատիկ խաղերը կառուցվեն ոչ ավանդական 10-ի սկզբունքով։ Քանի որ հիմնական դպրոցական թիմերն են խաղում, աշխատել են այնպես անել, որ բազային գիտելիքները հիման վրա լինի, դպրոցական գիտելիքները նաև այն գիտելիքները, որոնք որ նրանք ստանում են հերթատեսությունից, գրքերից, այլ աղբյուրներից, առօրյայից, և հիմնականում որ նրանք պատասխանեն այդ հարցերին և ստանան դրանց ինֆորմացիա։ Թեմատիկ առաջնության առանձնահատկություններից են նաև այն, որ յուրաքանչյուր խաղի ավարտին հայտնի է դառնում հաջորդ խաղի թեման։ Երեք խաղավար տարբեր ձեռագրերով ոչի ութական հարցերին պատրաստել։ Տարիքը այդքան էլ կապ չունի, ինչ որտեղ երբի խաղացողների համար, որովհետև տրամաբանական են հարցերը, իսկ ինչպես գիտեք, խելքը ոչ թե տարիքի մեջ է, այլ գլխում։ Հարցերը մաչել են, մենք արդեն առաջընթաց ունենք ինչ որ չափով, այս ինչ որտեղ երբի մեջ ունենք շատ բարեկամ թիմեր, նրանց հետ մրցակցության արդյունքում նոր արդյունքներ է գրանցում։ Թեմային աշխատանքը շատ լավ է, համագործակցում ենք միմյանց հետ և իրար հետ համագործակցելուց հետո նոր ներկայացնում ենք պատասխանը։ Մի քանի հարցերի իմանալով ճիշտ պատասխան չենք կարողանում կողմնորոշվել վերջի պահին և կարողանում ենք ինչ-որ միավորներ բաց թողնել և սխալ պատասխանել։ Հիասքանչ մրցակիցներ ունենք, որովհետև հիմնականում բոլորն էլ գյումրեցի են, գյումրեցիներն էլ լավագույն են։ Գավաթների կողքին առանձնահատուկ մրցանակներն են։ Թեմատիկ առաջնության հեղինակներից մեկի Հրայր Հակոբյանի ձեռքի աշխատանքներն են։ Պարգևատրվում են ոչ միայն լավագույնները, այլ նաև պարտվողները։ Ներված է յուրահատուկ մրցանակ, թեման արվեստի, կերպարվեստ, եթե նայեք իրանքը պալիտրա և վրձիններ, այս փոքր արդյունիքները անվանում են Պիգաս, որտեղ Պեգաս, այլ Պիգաս, հենց թևերով խոզը։ Նախատեսված է սխալ, բայց գեղեցիկ կամ այն պատասխանի համար, որը պետք է մտածել, ինչպես կա Նոբելյան և Իգ Նոբելյան մրցանակ։ Սա այդքան շատ բարդ ու պատիվ չի բերում այս մրցանակը, ավելի շատ այս մրցանակը պետք է հիշեցնի, որ թիմը կարող է այդ հարցին ճիշտ պատասխանել, բայց ինչ պատճառով ավելի սխալվեց։ Ինչ որտեղ երբ խաղի թեմատիկ առաջնության ամառաշունչ խաղաշրջանը կմեկնարկի մեկ ամսվա դադարից հետո։ Նազել Էլբակյան, Արթուր Մարգարյան, այսօր։